Օ բնություն, օ մայր, մշտահոլով, մշտագոյ և մշտատև, դու որ փոխվում ես հար, բայց մնում ես և կաս բազմաձև, օ բնություն, օ մայր, ահա աստղերը քո և երկինքները տահա, և արեգակը տահա, և հորիզոնը տահա, և օվկիաններդ լուռ, և լեռներդ լազուր, և գետերդ բոլոր, օ բնություն, օ մայր, և ուժերը տահա, կենսապարար, ինքնաբուխ, մշտնջենական և հարափոփող, և հոգին իմ ահա, որ տիրաբար դեպի քեզ է ձգտում ողողված լույսերի տարափով, օ բնություն, օ մայր, խուժիր, տեղա իմ մեջ, սուզվիր իմ մեջ բոլոր քո աստղերով, ծովերով և երկնքներով, քո ընթացքով, անկանգ ու մշտահոլով, քո ուժերով, թե կյանք, թե խնդություն բերող, օ բնություն, օ մայր, բայց չես սիրում դու մեզ, չես մերձենում դու, երբ մենք հայեցող ոգով ենք ձգտում հասնել քո ընթացքին, քո վազքին, քո վեհությանը պերճ, քո խորհրդին բազմաշխար և բազմաստեղծ։